Լիլիթ Բասյանը շատ ակտիվ է Instagram-յան հարթակում եւ ամեն առիթով հրապարակումներ է անում, թե որդու մասին եւ թե գործնական բովանդակությամբ։ Վերջին շրջանում նա հաճախ է իր մայրիկի մասնակցությամբ հոլովակներ հրապարակում։ 3 Լիլիթի հրապարակած հոլովակը բավական զվարճալի էր։ Ուստի առաջարկում ենք դիտել այն եւ մի քանի այլ լուսանկար։ Кузника. Да? Դումքե։ Կուվերջը ծեծ վելնա, գնալքի տեղը։ Մամ, ես երկու հատ գառնուկ ես սարքենդ։ Չէ, վեց հատ ես ուտելու։ Այդը գառնուկ։ Հա, այդը գառնուկ։